Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ողջույն, հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106 եւ կես հաճախությամբ իր աշխատանքն է սկսում Կովադիս կամ ուրես գնում Հայաստան հաղորդաշարը, տաղավարում աշխատում է Հայկու Հիմինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ Խաչատրաբովյանի անվան մանկավարժական համալսարանի քաղաքագիտության եւ իրավունքի պատմության ամբիոնի վարիչ քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանը, ողջույն։ Հարգելի ուղդիրներ, այսօր երկու թեմա ենք առանձնացրել, որոնց մասին պետք է խոսենք. կրթությունը եւ իրավական պետությունը, ինչպես նաեւ ինչպես պան Շինյանը միշտ նշում, չորրորդ հանրապետությունը։ Պան Շինյան, արդյոք սեփական պատմությունը ոչ հաղորդակից մարդը նման չէ այն մարդուն, որը, ասենք, հիշողության կորուստ է ստացել, արթնացել է եւ ոչ մեկին իր շրջապատում չի ճանաչում եւ այս տայդեմ չի կողմնորոշվում։ Հաճախ մենք նշում ենք, որ երրորդ հանրապետության օրոք մենք մեր արտաքին քաղաքականությունը որոշ հարցերում սխալ կառուցեցինք, ասում ենք ռուսին չենք ճանաչում, թուրքին չենք ճանաչում, վրացիներին չենք ճանաչում, հնդիկներին չենք ճանաչում։ Արդյոք այս սեփական պատմությունը չարժևորելը, չգնահատելը դա զուտ երրորդ հանրապետության առանձնահատկությունն է եղել, այլ ոչ, այլ չի ուղեկցել հայ ժողովրդին ողջ պատմության ընթացքում, այսինքն պատմությունից դասեր չառնելը։ Անշուշտ չէ, չի ուղեկցել, կոնկրետ առաջին հանրապետության ընդհանրապես չի ուղեկցել, ու երկրորդը պարզ ԽՍՀՄ տարածքի մի մաս էր միացված, այստեղ Հայաստանն ինքնություն չուներ այնպես, ինչպես չուներ Ուկրաինան, այս հանրապետություններ եւ այլն։ Հիմա ասենք ժողովրդի մի հատվածի մեջ այդ պատմական հիշողության կորուստը կարող է լինել, մանավանդ ապազգայնացած մասի, ասենք ինչի, որ մենք ասում ենք, չէ, ռուսուլմաններ, այս հատվածների մոտ դա կարող է լինել, եւ է, բայց կարող է լինել պատմության սխալ իմացություն, ինչ որ խորհրդահայ պատմաշինությունն է եղել, կեղծ կոնցեպցիաներով, կեղծ երոսներով հայրենիք են ստեղծել, ուտեմ ձեր աչքի առաջ փլվում է, իմ ասելով չի, մեկ նեղանում եմ, բայց ես չեմ փլցնում, ուղղակի ես ասում եմ, ուրեմն դա վարի է գնում, մարդիկ դրանից նեղանում են, բայց դա իրենց գործն է, էլի, իրենք էլ հետն են վարի գնում, եթե տեսակետն են պահում, բայց իրականության մեջ միշտ լինում է մշակութային մի ձող, որ կա, որը դարերով անցնում է, ասենք, կարող ես Հայկ նահապետից, Արտաշես աշխարհագալից, հա, Տիգրան Մեծից, գաս ուրեմն Արշակունիներ, չգիտեմ, գաս Բաքրատունյաց Հայաստան, այդ մշակութային ձողը հետո կարող է թեքվել Կիլիկիա, հետո եւ այլն, այսպես դեգերումներով, ինչպես որ այդ բառը ընդունված է մեզ մոտ, հայ քաղաքական մտքի պատմության մեջ կա դեգերումները, դեգերումներով եկավ հանգեց առաջին հանրապետությանը, որ ըստեղության սինթեզ էր Հայաստանի համաշխարհային պատմության նախորդ ամբողջ ընթացքի, որի ապացույցը Հայաստանի զինանշանն է, առաջին հանրապետության զինանշանը, Քարագուսին, ոչ կլորը, կլորացրին էլ, ինչ որ հաշի ունեին, և երկրորդը ասեմ նաև, ուրեմն երագույնին, որը սինթետիկ իմաստով, թափառելով և գլխավորելով ազգային ազդագրական պայքարի պատմություն, եկավ մի տեղ հանգեց և ուրեմն ներկայացավ սեփական ժողովրդին 18-20 թվականներին, որպես կարմիր, կաբույտ և նարնջագույն։ Ուրեմն, եվ դա փոխանցվեց երրորդ հանրապետությանը, պայմանական, որ ասում ենք, երրորդ հանրապետության, ընդ որում, ուրեմն, երրորդ հանրապետության որ գրամոլները, ծիրանցախողները, ուրեմն, պետական զինանշանի օր ներքի մեջ, ոչ մի զինանշանի մեջ ինչ-որ փոփոխություններ արեն։ Հաղորդման ամբողջական տարբերակը հասանելի է միայն բաժանորդներին։ Բաժանորդագրության գործընթացը ձեզանից վարկյաններ է խլելու։ Եթե հիմա մեր կայքում եք լրատվական.am-ում, ապա պարզապես սեղմեք բաժանորդագրվել կոճակը վերին աջ անկյունում։ Եթե YouTube-ում եք, մտեք խնդրեմ լրատվական.am/subscribe-ը, հղումը այս տեսանյութի տակ է նկարագրության մեջ։ Տարբերակ առաջին։ Ընտրեք 1 ամսվա, կես տարվա կամ 1 տարվա բաժանորդագրությունը, ապա սեղմեք բաժանորդագրվել կոճակը։ Համակարգը կխնդրի ձեզ ներկայանալ։ Լրացրեք ձեր անունը կամ որևէ ծածկանուն, մուտքագրեք ձեր էլեկտրոնային հասցեն և մի գաղտնաբար հորինեք ձեզ համար։ Հաստատեք, որ ծանոթացել եք բաժանորդագրության պայմաններին և սեղմեք գրանցվել կոճակը։ Համակարգը ձեր իմեյլին փոքրիկ նամակ ուղարկի
բացեք այն եւ սեղմեք նամակի միջի հղումը, որը կվերադարձնի ձեզ մեր կայք, ապա սեղմեք շարունակել բաժանորդագրությունը կոճակը։ Համակարգը կտեղափոխի ձեզ էլեկտրոնային քարտային փոխանցումների տիրույթ, որտեղ ձեր քարտից փոխանցեք համապատասխան վճարումը, ճիշտ նույնքերպ ինչպես էլեկտրոնային այլ գնումների դեպքում։ Եվ բարի դիտում եւ ունկնդրում։ Տարբերակ 2. Եթե բանկային քարտն օգտագործել չեք ուզում, e-banking-ով կամ ձեր մոտակա բանկից փոխանցեք գումար նահա այս բանկային հաշվին. 1 ամսվա համար 990, կես տարվա համար 5500, 1 տարվա համար 8800 դրամ։ Սքրինշոթ արեք e-banking-ի վճարման անդորագիրը, լուսանկարեք կամ սքանարեք բանկային չեկը, ընտրեք այդ JPEG ֆայլը բրաուզերի միջոցով, ապա սեղմեք ներբեռնել կոճակը։ Այստեղ էլ համակարգը կխնդրի ձեզ գրանցվել անուն, ազգանուն, իմեյլ, որևէ գաղտնաբար եւ այլն, ու 24 ժամվա ընթացքում ձեր իմեյլին կուարկի բաժանորդագրության ակտիվացման կոդը։ Տարբերակ 3. 24 ժամվա ընթացքում բաժանորդագրության կոդ ստանալու համար կարող եք նաեւ պարզապես ուղարկել փոխանցման JPEG-ը support@lratvakan.am հասցեով։ Տարբերակ 4. Լրատվական ռադիոյի մուլտիմեդիա հարթակի բաժանորդագրային քարտերը վաճառվում են Հայփոստի Երևան քաղաքի բոլոր բաժանմունքներում։ Մտնում ենք լրատվական.am, սեղմում բաժանորդագրվել կոճակը, քարտի վրա զտեղված կոդը մուտքագրում ահա այստեղ, ապա սեղմում ակտիվացնել կոճակը։ Տարբերակ 5. Եթե Հայաստանի Հանրապետության տարածքում եք, կարող եք օգտվել մեկօրյա SMS Express բաժանորդագրությունից։ Ուղարկեք 1065 թիվը 2500 համարով եւ ձեր համարին ստացեք պատասխան SMS-ը մեկօրյա բաժանորդագրության կոդով։ 1 SMS-ի արժեքը 220 դրամ է։ Ինչ են ստանում հայկական առաջին վճարովի լրատվամիջոցի բաժանորդները։ Որակյալ տարբերվող իրապես ազատ եւ անկողմնակալ մեդիա կոնտենտ, որն արտադրվում է հենց իրենց ֆինանսական օժանդակությամբ։ Ուստի զերծ է քաղաքական ու տնտեսական շահեր ներկայացնող զանազան խմբերի ազդեցությունից։ Ստանում է այդ կոնտենտը իր ուզած ժամին եւ իր ուզած ձևաչափով սպառելու հնարավորություն։ Դիտելու HD որակով, լսելու այն կամ ներբեռնելու աուդիո տարբերակները։ Եթե դեռ չունեք մեր մոբայլ հավելվածներն, ապա անպայման ներբեռնեք դրանք։ Համեցեք lratvakan.am/app եւ Android-ի եւ iOS-ի հողումներն այնտեղ են։ Եթե ինչ-որ բան բաց ենք թողել կամ բաժանորդագրվելուց առաջ լրացուցիչ հարցեր ունեք, զանգահարեք 011 28 00 00 հեռախոսահամարով։ Եթե Հայաստանում չեք, +374 11 28 00 00։ Վստահ եղեք, որ մեզ որևէ բան այդքան չի ուրախացնում, որքան ներկա եւ ապագա մեր բաժանորդների հետ շփումը։ Մենք միանգամայն հասկանում ենք, որ բաժանորդագրային վճարովի լրատվամիջոցի գաղափարը մեր երկրի համար մի փոքր նոր եւ անսովոր է, բայց եւ այնպես վստահ ենք, որ մենք իբրև ազգ ու հասարակություն այնքան հասուն ենք, որ լիովին դիտակցում ենք դրա անհրաժեշտությունը։ Իսկ հիմա մենք պատրաստվում ենք ձեր ժամանակից եւս մի քանի րոպե խնդրել, որպեսզի վերջնականապես կարողանանք բացատրել, թե ինչու ենք ընտրել հենց այս մոդելը։ Օրվա ընթացքում մենք տերաբայտերով ինֆորմացիա ենք սպառում։ Բացարձակապես անվճար։ Իսկ երբևէ մտածել եք, թե ով է վճարում ձեր դիտած եւ ունկնդրած հաղորդումների կամ ընթերցած հոդվածների համար։ Չէ՞ որ ցանկացած բան առավել եւս ինֆորմացիան գին ունի։ Կան գովազդատուներ, որոնք իրենց խապրանքը գովազդելով ոչ ողակյորեն վճարում են իրենց քաղաքական նպատակները տեղ հասնելու համար։ Դա միշտ եղել է, մունետիկին աշխատավարձ տվողը ինքն էլ իր կարոտիքը եւ կամքը թելադրում է հասարակությանը։ Այսօր ձեր փոխարեն վճարում են խոշոր գովազդատուները, մեծ բիզնեսը, որը մեր երկրում հաճախ նույն ինքը մեծ քաղաքականությունն է։ Դե լրատվամիջոցների մի մասն էլ, ինչպես գիտեք, հենց այդ նույն մարդկանց էլ պատկանում է։ Ձեր դիտած ու կնդրած ընթերցած մեդիա կոնտենտի համար վճարողների առնվազն մի մասին դուք անգամ երթուղայինում ձեր տեղը ստանալ թույլ չեք տա։ Եթե կա մի խոշոր գովազդատու կամ մի խոշոր քաղաքական կառույց, գործիչ, որը հիմնական ֆինանսավորողն է, ապա բնականաբար նա պետք է թելադրի իր ճշմարտությունը, ով վճարում է, նա էլ պատվիրում է։ Բայց սա ճշմարտության միայն մի մասն է, որովհետև այն ընթացքում, երբ դուք ուշադրությամբ սպառում եք առանց արգու վաճառքի բացարձակապես անվճար ձեզ ասած պրոդուկտը, հենց այդ պահին իրականում արգու վաճառք է տեղի ունենում։ Դուք իհարկե ոչինչ չեք գնում, գնում են ձեզ, որովհետև գովազդային բիզնես մոդելով գործող մեդիայի վաճառած ապրանքը լսարանն է, մարդիկ։ Օրինակ, X հեռարձակողը Y գովազդատուին Z գնով վաճառում է A քանակությամբ կին, B քանակությամբ տղամարդ, որոնց C% ունի բարձրագույն կրթություն, D% զբաղված է մասնավոր սեկտորում, իսկ Y% ասենք թոշակառուները։
Կարելի է իհարկե շարունակ դժգոհել լրատվամիջոցների որակից, բայց այս պարագայում բարձրաձայն արտահայտվելու ձեր իրավունքն էլ մի փոքր կասկածելի է։ Չէ՞ որ գնորդը դուք չեք, հակառակը ձեզ են գնում։ Գովազդ իր մեջ մի սպառնալիք ունի, նա քանակից է կախված։ Իսկ ակնհայտ է, որ բավականին դատարկաբան ֆիլմեր կարող է շատ ավելի մեծ քանակությամբ հանդիսատեսեր ունենան, քան լուրջ հաղորդումները, բայց սա չի նշանակում, որ պիտի անընդհատ ընթառաջ գնաս այդ քանակությանը և հաղորդումների որակը կցես։ Մի բան, որը ցավոք սրտի ավելի հաճախ նկատելի է։ Բայց սա էլ ամբողջ ճշմարտությունը չէ։ Իրականում ձեզ գնում են ձեր իսկ փողով։ Պետք է հասկանալ, որ գովազդատուն իր գրպանից չի տալիս այդ գովազդի գումարները, եւ նույնը վճարում է ընթերցողը, մարդը, որ այդ գովազդի երին է դառնում։ Տան համար առևտուր անելիս խանութում թողած, ասենք, 10,000 դրամից մոտավորապես 1,500-ը լրատվամիջոցներինն է։ Արտադրողը կամ ներմուծողը այդ հավելավճարն ուղղակի գումարում է մեծածախ գնին։ Ladies and gentlemen, and warm welcome to Southern. Որպեսզի հետո այդ գումարով X հեռարձակողից գնի Y կրթությամբ Z տարիքի ականակությամբ կին և տղամարդ։ Սա է։ Մենք լրատվամիջոցներս ոչ թե լավը չենք, այլ ձերը չենք, որովհետև հենվում ենք մարդկանց ու կազմակերպությունների վրա, որոնց շահերը միշտ չէ, որ համընկնում են ձեր շահերի հետ։ Եթե հնարավոր լինել ստեղծել մոդել, երբ որ սպառող ուղղակիորեն կարողանար մասնակցել նաև ալիքի ուղղակի ֆինանսավորմանը, դա շատ ավելի արդար հարաբերություններ է ստեղծում։ Եվ արանքից դուրս է գալիս ինչ-որ մեկը, որը պարազիտություն է անում այդ համակարգի վրա։ Լրապական ռադիոն ուզում է լինել ձեր լրատվամիջոցը, որտեղ վաճառող ապրանք հաճախորդ համակարգում լսարանը ոչ թե ապրանքն է, այլ հաճախորդը։ Իմ հաղորդումները իրենց մեջ որոշակի քաղաքական երանգավորում ունեն։ Հետևաբար շատ կարևոր է ունենալ անկախ կարգավիճակ։ Անկախ կարգավիճակը տարբեր բաների վրա է խարսվում, որոնցից մեկը նաև ֆինանսական անկախությունն է։ Բնականաբար բաժանորդագրային ձևը դրա ուղիներից մեկն է։ Հասարակական կարծիք ուսումնասիրելու փոխարեն մենք ուսումնասիրելու ենք բաժանորդային վճարների կառուցվածքը եւ ծրագրային քաղաքականությանը վերաբերող հետեւություններն անելու ենք հենց այդ կառուցվածքից։ Գովազդային մոդելով աշխատող լրատվամիջոցի նպատակը գովազդատուին դուր գալն է։ Մենք ուզում ենք դուր գալ ձեզ։ Եվ դրանով իսկ ստեղծվում է ընտանիք, այսինքն համախումբ մարդկանց, որոնք կիսում են այդ լրատվամիջոցի գաղափարները։ Հասույթին 30%-ը ստանալու է ձեր դիտաց հաղորդման հեղինակը, որպիսի ուղի այն իր կարծիքով հասարակական ամենասուր խնդրի լուծմանը։ Մենք ուզում ենք լինել այդ վաղվա Հայաստանի իրապես հանրային լրատվամիջոցը։ Արժեքավոր կոնտենտ, ոսկե ազատության սկզբունքորեն նոր մակարդակի երաշխիքներ և հասարակական խնդիրների ուղղակի լուծում։ Դառնալ վաղվա լրատվամիջոցը առանց վաղվա օրվան սպասելու։